Հրապարակվել է իդեպ այսօր, վստահ եմ հետևել եք, որտեղ իրադարձությունները զուգահեռ և Մոսկվայի ուղղությամբ են զարգանում և Բրյուսելի ուղղությամբ են զարգանում։ Եվ այսօր հրապարակվեց Հայաստանի բարեկամների ցանցի ուղերձը, սա բնավել պաշտոնական ինչ-որ փաստաթուղթ չէ, սա ոչ Եվրահանձնաժողովն է, ոչ Եվրոպական խորհրդարանն է և այլն, սա մի կառույց է, որտեղ ներգրավված են տարբեր նախկին պաշտոնյաներ և որի հիմնական ուղերձը զեկույցի հետևյալն էր. Համարձակ քայլեր ձեռնարկելու և Հայաստանին էական աջակցություն ցուցաբերելու կոչ Եվրամիությանը։ Ովքեր են այն մարդիկ, ովքեր ստորագրել են այս փաստաթղթի տակ Հայաստանի բարեկամների ցանց կոչվող կազմակերպության անդամները։ Նախ Դանիայի նախկին վարչապետ և ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենն է, որը ղեկավարում է իդեպ և Հայաստանի բարեկամների ցանց այսպես կոչված կառույցը, որի կազմում են այդ թվում նաև նախկին վարչապետներ, խորհրդարանականներ, Եվրոպայից դիվանագետներ, իրենք իրենց պատրաստած զեկույցում տվել էին մի քանի կետ, ըստ որի կոչ էին անում Եվրոպական գործադիրին գնալ կոնկրետ քայլերի։ Ինչ են ասում այդ քայլերի, որոնք են այդ քայլերի հերթականությունը։ Ռասմուսենի գլխավորությամբ էս զեկույցը, որ հրապարակվել էր, մի քանի հիմնական ուղերձ ունի Եվրոպային, որպեսզի Հայաստանին աջակցություն տրամադրվի։ Դրանցից առաջինն է. Հայաստանին անհրաժեշտ է առաջարկել Եվրամիության տեխնացուի կարգավիճակ։ Սա էր առաջին կոչը։ Երկրորդը. Խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցների հատկացում Հայաստանի Հանրապետությանը։ Սա երկրորդ կետն էր, որով կառույցը կոչ է անում գործադիրին գնալ կոնկրետ քայլերի։ Երրորդով ասում է Եվրամիության անդամ պետությունների կողմից երկկողմ ռազմական օգնության ավելացում։ Համատեղ վարժանքներ և զորավարժություններ Հայաստանի պաշտպանության ամրապնդման համար։ Մի հերթական կետը կրկին վերաբերվում է պաշտպանության ու անվտանգության, ասում է անվտանգության ոլորտի բարեփոխումներին աջակցություն Եվրոպայի կողմից Հայաստանի Հանրապետությանը։ Եվս մեկ կետով ասվում է. Հայաստանի վերահսկողության ուժեղացում իր սահմանների նկատմամբ, իսկ իդեպ այստեղ հղում են կանելու Եվրոպական խորհրդարանի բանաձևին, որտեղ Եվրոպական խորհրդարան այդ թվում նաև առաջարկում էր Եվրամիության դիտորդներ տեղակայել հայ-թուրքական սահմանի վրա, եւս սրանք կանրադառնանք։ Հետո ասվում է առաջարկել Հայաստանին դառնալ Եվրոպական էներգետիկ համայնքի անդամ։ Եվս մի կետով Հայաստանի բարեկամների ցանցը ասում է օգնել Հայաստանին դիվերսիֆիկացնել էներգետիկ հոսքերն ու ներմուծման ուղղությունները, աջակցելով անցում կատարել կանաչ էներգիային։ Ֆետո նաև ասում է պարենային անվտանգության ամրապնդման միջոցառումների մասին, չգիտեմ Եվրամիությունը ինչպես մեզ կարող է այս մասով աջակցել, և ի վերջո ասում է, որ կոչ են անում Եվրոպային սկսել վիզայի ռեժիմի ազատականացման շուրջ երկխոսություն Երևանի հետ։ Բարեկամներ, որ պատնանքների չտրվենք, կրկնում եմ, սրանք գործող պաշտոնյաների հայտարարություններ և ստորագրություններ կոչեր չեն, այս կառույցում ներգրավված են Եվրամիության նախկին պաշտոնյաներ, որոնցից Բուն Ռասմուսենը, ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարը, որը վերջերս Հայաստանում էր, Ռասմուսեն գլոբալ լոբիստական կազմակերպության ղեկավարն է, որ ինքը հիմնել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը լքելուց հետո, և որը առանձին ծառայություններ է մատուցում տարբեր պետություններին, իհարկե գումարի դիմաց։ Մենք սրա մասին ձեզ հետ եթերում նախկինում քննարկել էինք։ Հայաստանի Հանրապետությունը ամենայն հավանականությամբ դիմել է Ռասմուսեն գլոբալ լոբիստական կազմակերպությանը, նմանօրինակ ուրեմ հայտարարություններ, զեկույցներ հրապարակելու համար, և քանի որ Ռասմուսեն գլոբալն էլ ունի այդ հնարավորությունները նախկին պաշտոնյաների միջոցով նման զեկույցներ հրապարակելու, հիմա ակտիվորեն աշխատում են հենց այդ ուղղությամբ։ Ինչն է զեկույցի այս շրջափուլում հրապարակման իմաստը, որովհետև կրկնում եմ, կա ապրիլի 5-ին սպասվելիք Ֆոնդերլայեն և Էնթոնի Բլինքեն Փաշինյան Եռակողմ հանդիպումը, որի շրջանակում պիտի քննարկվի Հայաստանի հետ խորքային հարաբերությունների հարցը։ Լավ է, մենք օգտվում ենք այս լոբիստական ծառայություններից և նախապատրաստում ենք հող արդեն Եվրոպայում եվրոպացիների հետ քննարկելու, թե ինչ են իրենք մեզ առաջարկում, ինչին ենք մենք առհասարակ պատրաստ և ինչ երաշխիքներ նրանք մեզ կարող են տալ այդ թվում նաև անվտանգային ոլորտում։ Սրան իդեպ միանում է նաև Ֆրանսիան, առանձին վերցրած որպես կենտրոն, բացարձակ զարմանալի չէ, որ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպանն է գերակտիվ, իդեպ նախորդին հրապարակել էր Ստեփանակերտ տանող ճանապարհի ցուցանակը և գրել էր X-ի իր միկրոբլոգում, ես առանձնացրել եմ այդ հատվածը, ինչ է ասում, ասում է Ստեփանակերտ տանող ճանապարհը փակ է, Լեռնային Ղարաբաղի 100,000 հայ
9 ամիս տևած շրջափակումից եւ Ադրբեջանի դաժան հարձակումից հետո ստիպված է եղել լքել իր տունը։ Նրանց վերադարձի իրավունքը, որը ճանաչվել է միջազգային դատարանի կողմից, այսօր ոտնահարվում է։ Սա է պատասխանը, թե ինչու է ադրբեջանական կողմը այդ թվում նաեւ ռուսների հետ համատեղ շատ դեպքերում հակաֆրանսիական ակցիաներ իրականացնում։ Եթե հետևեք ադրբեջանական Telegram-յան ալիքներին, վստահաբար կտեսնեք, թե ինչպես են ռուսական Telegram-յան ալիքները եւ ադրբեջանական Telegram-յան ալիքները գրեթե զուգահեռ նույնաբովանդակ հակաֆրանսիական հոդվածներ հրապարակում, ցույց տալով, որ Ֆրանսիան ինքը այլևս անհույս երկիր է եւ անիմաստ խաղեր է տալիս Հարավային Կովկասում, փորձ կատարելով պարզապես ապահովել իր ներկայությունը։ Գուցե Ֆրանսիան իրապես խնդիր ունի ցույց տալ, որ ինքը նախքին այս լուսյունը եւ ինքը եւս աշխարհի տարբեր հատվածներում հետաքրություններ ունի, բայց այստեղ կրկին պատրանքների չտրվելով պիտի հասկանանք, որ եթե գերտերությունների հետ համընկնող շահեր ունենք, պիտի ամեն ինչ անենք, որ դրանք էլ ավելի համընկնող դառնան։ Սա ոչ այլ ինչ է ի դեպ, քան ուղիղ ճնշում Բաքվի վրա, երբ ֆրանսական կողմը նման հայտարարություններ է անում, այդ թվում նաև Բաքվի, այդ թվում նաև դեսպանի մակարդակով։ Ի դեպ, հիշեցնելով, որ Ղարաբաղի հարցը միշտ կարող է օգտագործվել Ադրբեջանի դեմ, ու որ թեման դեռևս փակ չէ, սրանով արևմուտքը հիշեցնում է Բաքվին, որ լծակներ ունի Բաքվի վրա, եթե հետագայում Բաքուն չգնային ճանապարհով, որ ճանապարհով գուցե ցանկանում են եվրոպացիները։ Ի դեպ, այս նույն գործիքը հայկական կողմը Հայաստանի իշխանությունները չեն օգտագործում, ինձ համար շատ անհասկանալի պատճառներով, գուցե կրկին այդ գեր կառուցողական լինելու տրամաբանությունից ելնելով, որ նախտանք այն ինչ իրենցն է, երկրորդը հանկարծ ավելալ բան չպահանջենք, սրան դեռ կանրադառնանք։